Bidilas yeti chaskinas, vor amerigam yatsel nahantnere haygagani. Pari Luis. Փայլուսեներ, արդեն իսկ այժմին նորեն իրար հետ կմիանանք ուղի եթերով, ինչպես որ գիտեք, նրանք ովքեր Glendale Burbank La Crescenta կամ Hollywood-ի շրջանին ավելի հերու շրջաններ են, կարող եք PariLuis.tv կամ BariLuis.tv, B-ով կամ P-ով, անգլերեն գրված B, Bari, P, Pari, Luis.tv-ով գտնակ այս Զրակիր ու դիտել երեկվա հարցումները մեկը սերներ որ գուզեմ պատասխանել ասում է եթե Սայաթ Նովան հայկական մշակույթ չէ ուրեմն Արամ Խաչատուրյանն է մշակույթ չէ Շիրակ է Արամ Խաչատուրյանն է հայկական մշակույթ չէ Արամ Խաչատուրյանը տասական մշակույթի հայկական դարբերակն է բայց իսկական հայկական մշակույթը տասական երաշխություն չէ ուրեմն այսպես պատասխանեցի Այսօր սերներ նախքան հոսկալս արդեն Ալեքսանդր Վարպետյանի տասախոսության ներկայի գլանդելի մեջ 80,000 հայ գաբրի տասախոսության 50 հոգի կար։ Քանի որ մարդիկ հետաքրքրված են ոչ թե ովքեր են իրենք, այլ հետաքրքրված են հարսանիքին շորերու նորացև ինչ պետք է լա կամ ճաշադեսագի ինչ պետք է հրամցեվի, չէ՞։ Սա մեր ասկի դքիդության չափանիշներից մեկն է, որ մենք ամենա ամագարտակ պաներում մասին շատ լավ գիտենք, բայց մագարտակով ոչ մի պան չենք գիտել։ Եվ ամենա գարևորը, մեկ անգամ եվ ասեմ, գարելի է աշխարի ամենա խելացի մարդը աբուշ հայ լինի, կամ աշխարի ամենա խելացի գինը աբուշ հայու հիմը լինի, գիտեք ինչու։ Քանի այդ որ ով է որ աշխարի ամենախելացին է եւ որ չի գիտե փամը իր մշակույթի մասին գտարնա աբուշ հայ։ Սրա համար գիտեմ դուք կներվիք, բայց վերջը ավասիկ արիտն է որ իրարու հետ սկսենք զրուցել եւ խոսիլ այդ մեկ կետի մասին։ Դարյունակ է, խնդրեմ զանգարեցեք եւ ասացեք թե ինչու Կիրկոր լուսավորիչը քանդեց եւ այրեց բոլոր գիտությունները մինչեւ Կիրկոր լուսավորիչի ժամանումը մեր երկրին վրա։ Այսօրվա տասախոսության մեջ հետաքրական բաներ կան այդ բատմագան դվյալներով, բայց գիտեք ինչ, ես ստացա եւ այդ 50 հոգիները ստացանք այդ գիտությունը։ Մայրերս մարդիկ համացան նրան կամ չլան, բայց վերջիվերջո Մարդ արարածը գյանքը զարգացման ընթացքի մեջ է եւ ոչ թե միաբաղաղ բարձրապես ամենավերջին գոշիկի դարբերակը կամ ամենավերջին հագուստի իրավիճակը կամ ոչ մեկ քիշերային միջավայրի մեջ ամենավերջին խմիչքի դեսագանին։ Սա ճշպարտապար մեր ասկի գործանման աշխարհակների մեջ է։ Աստեղ ուզեմ ցեզի հիշեցնել, որ արդեն իհարկե Միչայելոս ես սոսամագարկիչի մեջ է գնայիմ, որ ինչ կբադայի, որ նայեցեք Ստեփանը, նույն Ստեփանն է հոս է, նույն Ստեփանը հոն է եւ նույն Ստեփանը հոն է, ցեզի հետ կխոսի։ Զանգարեցեք 81-844-2468-8-ը եւ ինձ ասացեք, արդյոք Արամ Խաչատուրյանի ստեղծագործությունները հայկական են։ Մաբիցեք որ Ստեփանը նորեն իզուրպաների մասին կխոսի։ Բայց նայեցեք, 3 րոպե առաջ ես ձեզի բացատրեցի, բայց խնդրեմ, սկսենք։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Հերադեսելի մի նայեք։ Փարի Լուիս։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ, ես։ Մերսին ֆրանսացիներուն, հայերեն շնորհակալություն կա։ Խնդրեմ, ձեր գավձիկը, արդյոք Արամ Խաչատուրյանի ստեղծագործությունները հայկական են։ Ես կուզեցա ուզում եմ մի հատ ես մի բան ասեմ։ Ասա, ուզում եք մի բան սովորենք ձեզանից։ Այո։
TV-ի վրա ինչ այդ սկսում ա ձեր հաղորդումը եւ դուք այդպես սվատ եք խոսում ապուշ անասուն այդ բարերով եք օգտվում։ Չէ, ասեցի որ ապուշ։ Մենք ինչ են կարող ձեզանից այդպես սովորենք եւ դուք։ Եղա, ուրեմն դուք չեք կարող բամը սովորել։ Բանով եք։ Սիրելի բադանի, ուրեմն դու չես կարող բամը սովորել, քանի որ դու նախաբաշարված ես, որ հայ ասկը երկրակունթի ամենախելացի ասկն է կամ ժողովուրդն է։ Քանի որ նախաբաշարված ես եւ սկացումներով գմոդենաս, ուղղը չես կորզածեր, դրա անպանությամբ չես մոդենալ։ Ես Աբուշ փարը հայերենի ամենակեղեցիկ փարերից մեկն է, այսինքն անուշաթիր։ Եվ ինչպես որ ասի, աշխարհի ամենախելացի մարդը կարող է Աբուշ հայմը լինի։ Ոչ վատ նախ հայերեն պետք է իմանաս, որ կարողանաս ըմբռնել աշխարհի ամենաաբուշ հայը։ Այսինքն անուշաթիր մարդն է։ Ինչ որ իմ այսօրվա հարցը սպարզապես, քանի որ գիտեք երեք խոսենք Կորսայատնովայի մասին, որ եւ Կորսայատնովան ինքը բարսկերենով արդեն ասում է, որ երաշտությունը բարսկական երաշտություն է, իսկ մենք հայերս, քանի որ խելացի ենք եւ պիտի սովորենք, ասում եք, չէ, չի կարելի բարսկերեն ասել, նա հայկական է, քանի որ ինքը հայ է։ Ուրեմն մի ոմն գայքեչի վրա դրած է աստեղ, որ եթե Սայատնովան, Սայատնովայի երաշտությունը հայկական չէ, ուրեմն Արամ Խաչատուրյանն է հայկական չէ, եւ շիտակ է Արամ Խաչատուրյանի ստեղծագործությունները հայկական չեն, այլ պարզապես դասական երաշտություն է, դասական երաշտությունը, ինչպես որ դուք ասում եք, չէ, ասկություն չի ճանաչի, բայց հայկական երաշտությունը ասկություն կճանաչի։ Եա, վիետ զանգարեցեք, լույսը գուդար գոր այստեղ, բայց Pari Luis. Pari Luis? Hello. Այո։ Լսում եմ ձեզ, ձեր գավձիկը։ Հերադեսիլի մի նայիք։ Ես ձեզ եմ նայում, պարոն Ստեփան։ Խնդրեմ, ձեր գավձիկը փոխանցեք։ Դիցուք ոչ մեկն էլ հայ չէ, ոչ Արամ Խաչատրյանը, ոչ հայկական երաժշտություն։ Ներողություն, ներողություն, նայեցեք, ոչ մեկը հայ չեն, չասեցինք։ Ստեղծագործությունը, ստեղծագործությունը հայկական երաժշտություն չի, ոչ մեկը։ Չէ, գա, ինչու՞, հայկական երաժշտություն շատ լավ գա։ Աշուկ Ջիվանին մտի գրեք մեկ հատ, թեգուզ որ Աշուկը արաբական բար է, բայց այդ մարդը ընդրած է հայկական չափանիշներով։ Ես ձեզ ուզում եմ մի բան հարցնել։ Խնդրեմ, հարցրեք։ Դիցուք ոչ մեկը հայկական չի։ Դիցուք մենք հայերս երկվոր ենք Հայաստանում։ Դիցուք ընդհանրապես հայաց Սիրելի հիմար հայ, ինչպես կարելի երկվոր լինենք, ինչպես կարելի ոչինչ հայկական լինի։ Նայեցեք, հայաստանյան չափանիշով ասան, երկար պարակ խոսել են, հետո նյութին ասնի, մի երեք, սովետները վերջացան, կացին, ես հայերը մնացին, չոտկի եւ դոչնի, նյութի մասին խոսեցեք, ետ զանգարե, ում ջիվերուն, ինչ ես ասում, նյութին մեջը ուղիղ մտեք, նախապան պետքություն չի գա 500 լեշնոց, որ վեճաության այո կամ ոչ ասեք։ Եղավ սիրիներս, անստինգ առաջ։ Pari Luis. Pari Luis. Pari Luis. Սեներ, սորվեցեք։ Հերադեսիլը երբ որ ընկալուչը արնեք եւ պիտի զանգարեք Ստեփան Պարթամյանին, նախ սենյագեն դուրս ելեք, իսկ եթե սենյագի մեջ պիտի մնաք, Հերադեսիլին ցայնը իջեցրեք, 20 տարի է ոչխարը գմնար սովորել, իսկ հայը չի սովորում, ինչու, քանի որ անուշաթիր ժողովուրդ ենք։ Դայցեք, մենք անգամ եւս ասեմ, հարսանիքի օրը, եւ որ երեխա մոմը պիտի բռնե, պետք է ուղիղ դեպի խորանք գալի։ Շատ լավ գիտե գադիգա։ Հարսին մայրը պետք է երգան փեշը հագնի, իսկ հարսը իր գույսությունը ներգրավելու համար ջերմակ պետք է հագնի։ Ոչ մայրը գույսը, ոչ ինքը գույսը։ Դայցեք, ասուք շատ լավ գիտեք։ Իսկ ծաղավաճարը, եթե ծաղիկը ցերքին վրան դրած կամ եգեգեցի աթոռներուն մեջտեղը սխալ դրած լա, վարգյանգան գիմանակ։
20 տարի ավելի է ցեզ ասում եմ Հերադեսիլին եւ որ ուղիղ եթերին բիդի զանգահարեք Հերադեսիլի ցայնը փագեք կամ սենյակեն դուրս եկեք եւ եւ որ լսեք Ստեփան Պարտյանը ցեզ ասում է ցեր գարձիկը վարգենական չոտկի եւ դոչնի պատասխանեցեք ուրեմն սեներ աժմ գիտեք ինչու մորուք ցկածեմ չեմ մակրած քանի որ նոյեմբեր ամիսը դղամարդկանց քաղցկեղի ամիսն է եւ այդու համար դղամարդիկ մորուք պետք է ցկեն որ բարձրաբես նայեցեք սովորություն է նոր սա Կիրկոլուսարուի ժամանակ չի գար արևզական ցանցումներ ամիջապես իդք բարի լույսը կշարունակնի Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge Շտապեք այցելել Լոս Անջելեսում ամենահայտնի Aldi.com խանութը եւ հաշվատ ժամերի ընթացքում ձեր տանը կամ աշխատավարին հաղորդեք շքեղ հեքիաթային տեսք, տոնական ու ուրախ տրամադրություն։ Մեզ մոտ 20-ից 40% ձեռք արժեքով դուք կգտնեք զանազան ոճերով զարդարված տոնացառներ, փերիներ, հրեշտակներ, ձմեռպապիներ, խաղալիքներ, լույսեր եւ դեկորացիաներ։ Կազմակերպվում է նաեւ ձևավորման անվճար դասընթացներ, որի օրերին եւ ժամերին կարող եք ծանոթանալ aldi.com կայքում։ Aldi.com՝ մի վայր, որտեղ հրաշքների աշխարհի մասին ձեր պատկերացումները կդառնան իրական։ Ուրեմն սերներ, ինչպես որ դեսակ Զարգասայլի այդ փորձն էր, որ հունվարի 1-ին Եգրաքունթի 200 երկիրներու մեջ պիտի ներգայացվի ոչ թե Զարգասայլը, այլ պիտի ներգայացվի այդ գաղափարը, որ Հայաստանը զբոսաշրջիկներու մաքուր հայերենով որ պիտի օգտագործեք ቱրիզմի շրջանը եւ մարդիկ հոդ երթան։ Եվ Եգրաքունթի վրա 3000 հայ իրականչուր $100 դալով Եգրաքունթի այդ 200 երկիրներում մեջը բիդի ազանցումը կդարեն։ Իմիջա ասեմ, Ամերիկայի ոտնակնթագի կամ ֆուտբոլ հասկացողության 32 վարյանը $4 միլիոն է։ Մենք ասեմ Մեգուգես վարյանը, Մեգուգես Ռոբեն 300,000 դոլար գծացինք։ Չի կարելի ամոթե Հայաստան որբերգա Սուրյա մերած մարտիկան Ուրիշ տեղ մնավստայ եմ պամ մգա, պեց գիտեք ինչ, միան տարավային Կալիֆորնիա 497,000 այլ ուրիշ հայեր կան, նրանք թող մտահակվին նրան, ինչպես է դուք ձեր հարսանիքի ժամանակ երբեք հետաքրքրված չեք ուրիշ բաներով, չէ, անստինգ առաջ, եւ քանի որ զանգերը այսօր աշխուժ են, քանի որ
վարգանական չղայնացակ եւ ոցեզեսի Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները հայկական չեն, այլ տասական են։ Եվ հայերը ընդհանրապես նախադասություն նման չեն մտիգներ, այսինքն տասական ասելով classical երաժշտություն է, որում մեջը օգտագործած է հայկական երաժշտական չափանիշներ, եւ այդ է պատճառը, որ ինքը միջազգային ան ունի։ Հասկացաք, այսինքն ես Արամ Խաչատրյանի դեմ չեմ խոսի, որ օ նա ասեց Արամ Խաչատրյանը հայկական չէ, Սայդ Նովան հայկական չէ, Ազնավուրը հայկական չէ, հայերը բամը չունին։ Սիրելիս, ի միջազգ քեզ եմ, եթե հայերը այսօր երկրակունտի 4 կոմը դարձված են, ներողություն, մարդիկ կգնան ենթադրել, որ հայերը դուն չունեն։ Ասինք առաջ Փարի Լուիս, Փարի Լուիս, Փարև, ձեր գավձիկը։ Դուք շատ լավ եք հաղորդումը վարում, ու շատ այն դուր գալիս, կարևոր չի ինչ են ասում քո մասին, միշտ պետք է Ստեփան ջան հաջողություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ասինք առաջ հերավոր շրջանից է այս մեկը։ Չէ։ Զանգ արեց եք, մինչև որ աս սովորությունները, զանգը գալիս է, գդրվում է։ Ուրեմն սենյեր, իմ նպատակը սանիկա չէ, որ հայ ժողովրդին բարձրանել, իմ նպատակը սանիկա, որ ձեզ մեծ ցախկոմ նստոների մեծամասնության ժանկոդած ուղերները աշխատցնեմ։ Գարձեք Աստված բաճեց ինձ, քանի հայրու դեմ խոսեցա եւ գոգորդս այսպես ցայն գանի։ Ձեր գարձիկը, ձեր գարձիկը, ձեր գարձիկը, Սեյներ, ինչու հայերը աշապ անուշաթիր են, միան դեմ ծրակրից չէ, այլ ուրիշ ծրակիմներու մեջ։ Սիրելի եսասեր հայ, նախ որ դուք ու ցայնդ լսես հերադեսիլի մեջը, մորցիր ադիկա, քանի որ քումը դա հոգությունդ հայասքի իրավունքը պաշտպանել է այս հաղորդավարը, որ գսի հայերը աբուշեն, այսինքն անուշաթիր են։ Եվ թուն, եւ որ վարգանական չես կմնար պատասխանել, այդ անուշաթիրների խումբին մեջը կմնաս։ Նորից փորձենք։ Փարի Լուիս, ձեր գավձիկը։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ կարծիքը Արամ Խաչատրյանի մասին, կարծում եմ, որ նա ուղղակի դասական երաժշտություն է գրել։ Այո, հայկական։ Այո, եւ դասական երաժշտությունը ոչ մնե, ինչպես կարող ենք ասել, ռեգե երաժշտություն կամ բորդաբարի երաժշտություն կամ ամերիկյան as western որ գսենք երաժշտությունը։ Շնորհակալություն։ Այո, բայց այո։ Բայց ասի հարկելի է Արամ Խաչատրյանին գդարածը, բայց նա եւ ինչու այսօր երկրակունտի վրա Արամ Խաչատրյանին զատ ուրիշ ոչ մեկ հայ դասական երաժշտություն գրող, classical երաժշտություն գրող հայ մեկը ջանցված չէ։ Բացի նրանք, ովքեր ստեղծագործության մեջ օգտագործում են հայկական երաժշտական չափանիշներ, չէ՞։ Հաջելի է տվում ընդհանուր դասական երաժշտություն մտի գնողին, հաջելի է տվում իրեն, որ ինքը դարբեր բամը լսում է, քան թե ընդհանուրին։ Շնորհակալություն։ Այո, այո։ Շնորհակալություն։ Սենե քիչաջես Աշուկ Ջիվանին անունը դվի։ Նայա ծեր սիրած բարսկական արաբական երաժշտության չափանիշների Աշուկ հասկացողությունն է։ Աշեկ, սիրահար։ Բայց Աշուկ Ջիվանին հետաքրական բամը արած է։ Հայկական չափանիշները երաժշտական արած է եւ ընդգրկած է այդտեղ։ Եվ նրանով ինքը կդարբերվի ուրիշից, բայց դժբախտա բարքանի որ Աշուղ Ջիվանին միան հայերեն գդարած է, այս անուշաթիր ասկը իրեն չէ արժեքավորած։ Այո, այո, գիտենք արժեքավորած է, բայց ճշմարտությունը չէ, բայց քանի որ Սայատ Նովան իր բարսկական անվանագոչումով եւ բարսկական իր թերատությամբ, բարսկական երաժշտությամբ հայերին ասում է, եւ հայերը դեսնում են, բարսիկները հարկում են այս մարդին, ոչ թե իրանցիները, բարսիկները, վրացիները հարկում են այս մարդին, ազերբեջանցիները հարկում են, թուրքերը հարկում են, ուրեմն մենք հարկենք իրեն, ուրեմն նրանք փամ մկի դեն։ Ասինք առաջ
Փարի լույս։ Հա՞։ Փարի լույս։ Ինչ։ Փարի լույս կամ բարի լույս։ Բարի լույս։ Ինչ։ Տեսակ ցերներ, սա 21-րդ տարուն Եգրակունթի վրա ապրող հայերի իրավիճակն է։ Եթե նորից փորձենք նայենք, եկեք այսօրվա ծրագիրը ադիգա անենք, սովորեցնենք հայ ժողովուրդին, ինչպես հերախոսի գապ հաստատել ուղիղ եթեր ծրագիրներին։ Եկեք մորնանք, ոչ հայկական երաժշտություն, ոչ հայկական մշակույթ, ոչ հայկական լեզու, վերջովեջո իրականությունից սիրում եք զանգարեք, ասենք առաջ, եւ անորբիտ կարողանա շիդակ ծևով ներգայացնե, իրեն ինչ միտ ասենք, մի լապանգ ասենք։ Փարի լույս։ Փարի լույս։ Ստեփան, ձայնդ կտրտվում աչի լսում հերախոսը։ Ոչ թե չեն խոսում, այլ ուղղակի չի լսվում։ Գնա լավ, որ քանի այսքան կա դեսեցի չարտեր ընկերությունը հարցեր ունի։ Դու գլենդել չարտերի վրա եք դիտում, չէ՞։ Այո, այո։ 287-ի վրա եք դիտում։ Վաղն իսկ չարտեր ընկերության զանգարեք եւ ասեք, որ ցայնի հարց կա այդ այս ալիքին վրան։ Չէ, ալիքի հետ կապված, ձեր հերախոսների հետ է կապված։ Բայց հիմա լսում են գիրարու, չէ՞։ Հիմա այո, բայց կտրտում է ձայնը։ Ուրեմն աստուծո գամքն է։ Ներողություն։ Երևի ավելի ճիշտ է։ Ճիշտ չէ։ Ճիշտը ցուլն է։ Ճիշտը ցուլն է, բայց հիմա հայկական խոսակցության մեջը ասենք, որ աստուծո հարցն է։ Շնորհակալություն։ Փարի լույս։ Ուրեմն սենյոր, ասենք առաջ Չէ, չանցնինք առաջ, ալ երթան կովաստի, վեջը-վեջո աստուծո գամքն է, չէ, փող պետք է աշխատինք, ուրեմ է սեներ, աշուղ ջիվանին, երաշտությունը որ մտի գնեք, գանգարավոր ընգեր, ինձ մի պնդրիր, խնդրիր, նայցեք հայկական է, բայց միսները, ես կուղի մետն, չիմ կիդի, կամ հանգարձակի այդ սիրահարված, մարդիկ, որ շունի նման հաճում են, թամամ աշխարհ մտուդ եկա, արևդրական ծանոթություններ։ Գլենդելում 1829 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանիք և իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվ Արուժանի կողմից, հայկական և արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Տարեմուտի անհավանական առաջարկ։ Solar Optimum Work-ը կրճատի ձեր հոսանքի ամսավճարը մինչև 50%։ Անգամ եթե հոսանքի գինը թանկանա ողջ միացյալ նահանգներում, ձերը կմնա անփոփոխ շուրջ 20 տարի։ Անհավանական է, բայց սա ամենևին անվճար է, եւ դա ամենը չէ։ Մենք կվճարենք նաեւ ձեր 1 տարվա ամբողջական վճարումը։ Այո, դուք ճիշտ հասկացաք։ Solar Optimum-ը կվճարի ձեր 1 տարվա ամբողջական վճարը։ Առաջարկը գործում է մինչև նոեմբերի 30-ը։ Զանգահարեք 818-804-31-22։
Beluga, the noble vodka. Սեներ այստեղ ուզեմ թեզի հիշեցնել, որ այս շաբաթ երեկոյան ժամը 7-ին Աբրիլ Կրադամ մեջ Ալեքսանդր Վարպետյանը եւս մի բզդիկ հանդիպումը պիտի ունենա եւ իր նոր գիրքի մասին պիտի անդրադառնա։ Աբրիլ Կրադունը գիտեք, Broadway եւ Jackson 7-11-ին Coven է։ Նայեցեք ինչ ավար այնու է։ Իմի չար ծեսեմ, որ Բաժակոս որգա մեջը մաքուր ճուր է, աստվածային ճուր է, օրհնված ճուր է, քանի որ իմ աստվածը Փերավ ասիկա զեդեգեսա դեր եւ խմիչի գա մեջը։ Ես խմիչքի գարիք ճունեմ, որ աշխուժ եւ ուղեղը սլավ աշխատի։ Եղա։ Էսկեսին, այսօր գարձեք մի անտե բիդի սորվեցնենք ինչպես հերադ դեստիլի ծրակիմներուն ուղի եթերին զանգարեք եւ խոսեք։ Փարիլույս Ցերգավձիկը Փարիլույս Ցերգավձիկը Տեսակ նորեն ցախողեցակ դասարանը, խնդրեմ քացեք դասերնից նորեն սոլվեցեք, եւ դասը այսպեսին է. Եթե որ ուզում եք խոսել, կամ սենյակեն դուրս ելեք, մորցեք այլևս երադեսիլ նայելու, ընգալուչը մակուր հայերենով, ականջին դրած սպասեցեք, որ ցեզի Ցերգավձիկը ասեմ, գամ հերադեսիլի ցայնը իշեցրեք, գամ նայեցեք հայկական ցևով։ Եթե հերադեսիլը հոն է եւ հոս թուրը գա սենյակին, եկեք թուրին աստկոմը գեցեք եւ ասենք նայելով մեկ ընկալու չի, ասենք մեկ ասենք այն ժամանակ կգնաք գշիրքի նման ասենք հարմար ցներ։ Փարի լույս Ցերգավձիկը, հա՞, ասեմ եղան չադվես։ Եղա, մեկ վայան։ Փարիլույս Ցերգավձիկը։ Փարիլույս Ցերգավձիկը։ Ուրեմն ժողովրդի անցանքը չէ։ Փարիլույս Ցերգավձիկը։ Փարիլույս, Փարիլույս։ Փարիլույս, ինչպես եք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Խնդրեմ, Գավձիկ։ Հրամե։ Որ դու There's an Armenian saying. I'm going to tell you this in Armenian. In English, yes. Okay. Yeah. There's an Armenian saying. Karmir kova irakashin chipohi. Ayo. So don't try. They're never going to learn. They're never going to learn. But they learned how to manage a wedding. They learned how to do a banquet. They learned how to drive the latest cars. So there is a possibility. That means the brain is working. Simple instructions you're giving on answering the God, sorry, darn God phone. Yes, yeah. But they can't even do that. How do you expect them to be what you want them to be? Well, patience is a virtue. We are in the mission of enlightening Armenians. Even the name of the program is Pari Luis, and it's not good morning, it is good light. So hopefully one of these days they will get enlightened. Probably I need to change the topics of the show, make it into more what socially Armenians are good for. Food. I should start making food here. I bet you they will be able to answer the questions and utilize the phone system in a better way. Or talk about marriages. Or makur hayerenov, gossip. I think vat hayerenov pampasank. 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 Yari ari megat pampasank mı stergzen? Yegur tun pampasank mı stergzen? Himak vor tidogner na aveli gmetsnen. That's not in my blood to do pampasank. So unfortunately I can't. Chesat cheske nara sorvil. Yerav. Shaga achun. Pari Luis. Shaga achun. Pari Luis. Pari Luis. Nank. Փարիլույս Ցերգավձիկը Փարիլույս Սիրելիս հերադեսիլի մեջ նախորդողի ցայնը գա Փարիլույս Փարիլույս Անգել Ստեփան Գրինց Ինչ Ամենքա դուդ լավ է ասի գինը որ հիմա առաջ կան քե Գրինց որ այս ինգած դեղը չին արնորեն Այսինքն հայերս այ շատ խելացի է
Չէ։ Ես դժորվին ծամած ծամած։ Չէ, բայց հայեր հասնի շատարի, հասնի չլար։ Հա, բայց նա։ Բայց նա։ Շատարը ու դո ագրամ միծավի։ Այո, էշը ցագի։ Ամենից հայեր մեկ քիզ մեկ մարմին միացյալ ժողով են։ Չէ, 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 մեկ մարմին չեն կնա։ Իմ մարմինը սասանք է, քու մարմինը դարբեր է։ Չի կարելի։ Այո, Ադամ եւ Եվա են։ Չէ, չէ, Ադամ եւ Եվա էշությունը որոն վրան գկալեցին են գոր։ Ադամ եւ Եվա չի եղած բամուճան։ Ո՞վ է ծերծելի, քիրոբը դուգնես։ Չէ, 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 ես Ադամին եւ Եվային հետ կապ չունիմ։ Ես Պետրոսին եւ Մարիին հետ կապ ունիմ։ Այո, աշխատ բայ մամատ բաբադ եւ ամենուն հոգին։ Չէ, չի բայց։ Չի բայց, դարավ հետևնին դա, հետը դարավ։ Չէ, չէ, էսի ես մայրս որ մահացավ անցալդարի թակաղի մեջ մեկա շատ ավոր լույս մետերի, որ աստուծո լուսավորումը, թե գուզ մայրս ինքը աստվածավախ էր, բայց էսի մայրիկսի աստված չի գա, աս լույսը հետը դար, ուր որ երտասնե գնաս օգտագործե։ Բարի։ Ամբրի շատ ամբրի, լույսը բարի լույսը, ադոր ամար պրոգրամը դա բարի լույսը։ Բարի լույսը, շնորհակալություն։ Ես քեզ հիմա քիչեր բարի եսեմ, ուրիշներն ա փոխոցին ինձ դես լավ։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայեցեք ինչ ասեց, իրեն մեզ լավ բաների մասին խոսեք։ Խնդրեմ, հայեր, զանգարեցեք մի քիչ լավ բանի մասին խոսեք։ Ոչ թե ցեղասպանություն, ոչ թե Հայաստանի մեջ գիտեք ինչ վատ բաներ կան, ոչ թե Սուրյո մեջ մարդիկ կմեռնին։ Գլենդելի մեջ է մարդիկ կմերնին, չէ՞։ Եկեք լավ բանի մասին խոսենք, եւ նայեմ՝ պիտի կարողանաք ուղիղ եթերի մեջ ընկալուճը եւ հերադեսիլի այդ խաղերում մեջը ինչ պիտի անեք։ Չեղա։ Փարի լույս։ Փարի լույս։ Փարի լույս։ Իգա։ Չիգա։ Գա։ Ես այդ չիգա չիգա գա գա ուրեմն գա դեսար ագա գա գա չիգա դասը նոր հայերեն է սիրեներ ուրեմն նոր հայերեն մգա եգակունտի վրա որ գսե գա չիգա հայ գա հայ չիգա հա չիգա օ գիտեք ինչ են այս բոլորը հայերը հատկան որ շուշի սուշի եւ Սոշի խառնած են իրարու, ուրեմն հայգա, հայչիգա։ Փարի լույս, ծեր գավզիկը։ Եմ գայցիկ ենա, որ դու շատ ապուշ մարդ ես, որ ամենին ապուշ ես կարդում։ Սիրելիս, շատ-շատ շնորհակալություն, որ ինձի ասեցիք, որ անուշատիր եմ, քանի ես անուշատիր եմ, որ ծեր նման մարդիկ կան, որ ուղենին չեք օգտագործում։ Շատ-շատ շնորհակալություն։ Շատ-շատ շնորհակալություն, սիրելիս, քնա անգողին մտիր, ամուսինը եթե դունը չէ, ուրիշ մեկումը անգողինը մտիր։ Եթե ամուսինը դկովը դա, ամուսինը մտիր։ Իսկ եթե դարիքը դարած է 70 դարական ես եւ չես գիտեր որ անգողին մտնել ինչ է, թող սորվեցին եմ եկա քեզի։ Ամոթ Ստեփան Պարտամյանին, ասանք բաներ կմնա ասել։ Ինքը զանգեց ինձ, ասա որ ես աբուշ եմ, այսինքն ես անուշատիր եմ։ Եվ ես անուշատիր եմ, որ հայ ժողովրդին 20 տարի է գսորվեցին եմ, որ հերադեսիլին եւ որ պիտի զանգարեք։ Հերադեսիլի ցայնը անչադեք։ Ինչ որ անցին գարակ։ Ներողություն, եթե վիրավորեցի ցեզի կամ եկեք ավելի մոդիգեն ցեզի ասեմ։ Ներողություն, որ ցեզի վիրավորեցի, դուք շատ քնքուշ ցայնով գխոսեիք, բայց անուշատիրին մեգնեք։ Փարի լույս, ծեր գավզիկը։ Ալո, Փարիցես։ Փարիցես։ Փարի լույս։ Փարի լույս, շանագեցեք։ Պարոն Պարտամյան։ Այո։ Որ ասում եք, շատ ճիշտ եք ասում։ Իրենք իրենց դրել են թելեսողի եւ դրել են ամենը։ Դուք շատ ճիշտ եք ասում ամեն ինչը։ Ես ձեզ հաղորդում եմ, միշտ նայում եմ։ Միայն մի կպեկ եկեղեցիական Աստված Հիսուս եւ ժողովրդի մի կբանայ։ Մնացած ամեն ինչը շատ ճիշտ եք խոսում։ Ես երբեք հիմա թող իրենք մտածեն, իրենք մտածեն, Աստված կա, չկա։ Սիրելիս, ես ոչ թբած եմ Աստուծո, ոչ այ եկեղեցին թբած եմ։ Ես թբնած չեմ սիրել։ Ես կսիրեմ քրկել, ասանք։
Եվ շնորհակալություն։ Եվ ավելի լավ, շատ ճիշտ բաներ եք ասում, ինչ էլ որ ասում եք, շատ ճիշտ եք ասում։ Շնորհակալություն։ Սիրիներ, արևելական ծառայության վրա երթանք, վերջիվերջո եկեղեցին տպնալ չի, այլ աստուծո պիտի տպնամ, ամերիկյան դոլարը, որ ասենք երկու քիծ է, եւ միշտեղ ասենք S կրված է, ոչ թե հեդուկ, այլ անգլերեն դարը, որ աբակային հայկական դար դիտելա։ Փարի լուիս։ Շտապեք այցելել Լոս Անջելեսում ամենահայտնի Aldi.com խանութը եւ հաշված ժամերի ընթացքում ձեր տանը կամ աշխատավարին հաղորդեք շքեղ հեքիաթային տեսք, տոնական ու ուրախ տրամադրություն։ Մեզ մոտ 20-ից 40% ձեր ճարժեքով դուք կգտնեք զանազան ոճերով զարդարված տոնածառներ, փերիներ, հրեշտակներ, ձմեռպապիներ, խաղալիքներ, լույսեր եւ դեկորացիաներ։ Կազմակերպվում է նաեւ ձևավորման անվճար դասընթացներ, որի օրերին եւ ժամերին կարող եք ծանոթանալ aldi.com.com կայքում։ Aldi.com, մի վայր, որտեղ հրաշքների աշխարհի մասին ձեր պատկերացումները կդառնան իրական։ Ցանկանում եք ունենալ պահանջված եւ եկամտաբեր մասնագիտություն։ 1946 թվականից ի վեր Glendale Career College-ը նախապատրաստում է բարձր որակավորում ունեցող մասնագետներ ամենամեծ պահանջարկով աշխատանքային ոլորտներում։ Կարճ ժամանակահատվածում GCC-ն ուսանողներին զինում է խոր գիտելիքով ու հմտությամբ, երկելով իր շրջանավարտների կայուն մասնագիտական աճի ամուր հիմքերը։ Այս օրերին Glendale Career College-ը կատարում է ընդունելություն Medical Assistant եւ Surgical Technology բաժիններում։ Մանրամասների համար զանգահարեք 818-639-3366։ Glendale Career College։ Glendale-ի սրտում, Brand փողոցի վրա, Ամերիկանայից ընդամենը 1 բլոկ հեռավորության վրա իր դռներն է բացել La Bella իտալական ռեստորանը, որն իր հաճախորդներին առաջարկում է իսկական իտալական պիցցա, պաստա, գինի եւ այլ ախորժահամ գլուխգործոցներ նախաճաշի, ճաշի եւ ընթրիքի համար։ Ռեստորանում գործում է ամենօրյա Happy Hour, որի ընթացքում մեր որոշ ուտեստներն ու խմիչքները մատուցվում են քաղաքի լավագույն արժեքներով։ Կարիք ունեք քեթրինգ ծառայության կամ ցանկանում եք անցկացնել մասնավոր առիթներ, մենք կհոգանք նաեւ այդ մասին։ La Bella, այցելեք։ Crystal Waller ընկերությունը հայտարարում է. Այս ամսվա յուրաքանչյուր գնորդ կստանա զգալի զեղչեր եւ լողարանի անվճար ֆիլտր։ Ջրի մաքրման կայանների շուկայում Crystal Waller ընկերությունը հայտնի է ջրի լավագույն հատկանիշները պարունակող եւ պահպանող իր սարքավորումներով։ Crystal Waller ընկերությունը երաշխավորում է իր ամերիկյան արտադրության բոլոր սարքավորումների բարձր որակը։ Մշտապես հրաշք ջուր ձեր տանը։ Ուրեմն սերներ, ասեցի հիշեցնեմ, որ հունվար 1-2016 թվականին Pasadena Tournament of Roses at Zagasailiru Paradunin երկրորդ անգամ լալով հայկական զարգասալ մը դիտելա, որ գսե բացահայտեք Հայաստանը։ Եվ երկրաքունթի 200 երկիներու մեջ միաժամանակ մարդիկ պիտի դեսնեն եւ կան ճանիգայը, որ քացեք տեսեք Հայաստանը։ Եղա 3000 իմ ընկերներս, ավելի շատ մարդ գիտի, բայց 3000 իմ ընկերներս կարողություն ունին $100 եւ ավելի վճարել։ Նրանք ով կարող են զանգարեցեք ինձ ես նույն TV-ին 2442468-ը, հանդիպիմ ցեզի հետ, կամ ծեր դրամը գառնեմ, կփաթուկ մգուդամ ցեզի, կնգարվինք եւ Instagram-ի եւ Facebook-ի վրա գզեդեղեմ ադե, որ մարդիկ տեսնեն։ Արդեն բավական գրլագոլ 722 հոգի եղավ արդեն, որ 100-ական դոլար դվին։ Բարգանական հաշիվ ուրիք, չէ՞։ $72,000 է ադիգա։ Օ՜։ Բայ մեր դրոցը բանի գարիք ունի, ինչ որ է։ Մորակրոչես, հորակրոչես, ստորակրոչես, ստորակրոչես, բանը անդունի է Հայաստանի։ Չի խանի։ Ես 3000 հոգի գա, որ հետաքրքրված են այդ բոլորով։ Այդ հետաքրքրված են, որ հունվար 1-ին աշխարհը մեկ անգամ եւս ցույց տեսնի, որ ոչ ապ հզոր երկիր ունենք մենք եւ ոչ ապ քեղեցիկ երկիր ունենք, վերջիվերջո սկացումներով ավի մոնենանք, չէ՞։ Եկեք հիմա հաջորդ 10 ռոբեների մեջը, խնդրեմ զանգարեցեք եւ մեկ հատ ինձի ծեր ներգակտնված հարսանիքների ու աբուշություններից մասին խոսենք։ Հաճելի է, չէ՞։ Նայեք, լուրջ բաներու մասին խոսիմ, հետաքրքրված չեք, բայց ասանք անլուրջ, բայց լուրջ նյութերի մասին։ Գիտեք, օրինակ ամա դարյունակ հարսանիքի մը կասած էին, որ դարյունակ փամ մը կատարած էին, կամ օրինակ ամա բեյբի շաուրի կասած էին, բայց բեյբին չի գար
լոացողն է չիգար, բայց նվերներ դարիք, որ պիտի բեբին եւ որ կա։ Հետո welcome baby-ին քասիկ նորեն նվեր դարիք տվիք։ Իմիջայից ես եսեմ, ես դարիներ ած ես եսած էի չէ, ոյեմ մեկ այս տեսակի խնջուկի, որ հրավիրվիմ, ես նվեր չեմ դանիր։ Հրավիրեցեք եւ գտեսնեք։ Փարի լույս, բամուչումը դվեք։ Փարի լույս։ Այո։ Ամեն։ Մենք նոր արշանիք են գնացել։ Այո։ Ա փան, շիշը դս։ Շիշը դնում ոքի։ Ինչե՞։ Լավ է, հաջելի է, որ ընկերներով հավաքված գտի։ Նա հերադեսին ցանը պիտի փագեր, չէ՞, ուրեմն նորեն չի սորվար։ Եվ հետո նայեցեք, հայերը ընդհանրապես համարձակություն չունին արդահայտվելու։ Հիմա ասենք այս բադանին է հայտնի է, որ երդասարդ տարիքին էր, արդահայտվեցավ, բայց այդքան որ գխնդար ինքը, չի գրծավ արդահայտվել և արիտը գործընծուց։ Եսակ, անսենք ուրիշին։ Չի գա, ուրիշը չի գա, հիմա եթե ես սովորական հաղորդավարը լավն է, ամեն լույսերը վարած են, բայց հերադեսի աստես սխալ պամը գա հերախոսի մեջը, տիպիկ հայկական է, չէ, բայց չէ, մարդիկ չեն զանգում, կամ երբեմն զանգում են։ Նորից չի գա, ինչպես, ասի գա փորձը, ասա չի գա, 00, դեսակ, Փարի լույս, Փարի լույս, խնդրեմ, շատ լուրջ էր ձեր Փարի լույսը։ Չէ, հոգնած էր մեր Փարի լույսը։ Հոգնած է, եւ ինչու համար հոգնած է ձեր Փարի լույսը։ Աշխատանքից։ Գիտեք ինչ է, ես է բավական հոգնած եմ, այսօր ադվա ժամը 8-ին քորձի վրա եմ, բայց հոս եկած ժամանակը սա ինգնաշարքի շատ ժամանակ կբարգեի քիչմը, բայց եկա, որ բարձրապես իրարու ուրախացնենք։ Հիմա դուք ես ձրախիրի տիրած ժամանակ ավելի հանգիստ չեք։ Չէ, մոտ եմ աշխատում, շատ չեմ քշում։ Դե, բայց հիմա, այսին հիմա որ զանգում եք խոսելու, ավելի ուրախ չեք, որ կարողացաք անցնել եւ խոսել։ Շատ ուրախացա, որ մարդ չկա, ես ընդհանուր հազիվ։ Ինչ լավ, եթե մարդ չի, ուրեմն ես եւ ունենք։ Անունդ ի՞նչ է։ Մերի։ Մերի անունդ, իմանուս է Ստեփանը։ Ուրախ եմ, ես գիտեմ ոմն զանգել։ Հա, ես չէի գիտեր, որ դու Մերին ես։ Ինչ կորձով գսպավիս։ Transportation։ Ինչի transportation։ Բժշկական կազմակերպություն։ Ինչ լավ բան, կորձ։ Լավ է, արդեն հայեր ամեն հիվանդ ժողովուրդ են, մեջը լալով ես եւ գարիկ կա։ Ուրախ եմ, որ այդ դեպքում չենք տրանսպորտ տալիս։ Դուք կթարեք ձեր սեփական մեքենան։ Այո, այո։ Խնդրեմ, ուրիշ բան ունի՞ս ասելու։ Ես նրան որ թողնեք բոլոր ովքեր թեկուս դատ կոմենտներ են անում։ Ու ինչ որ մի բան խոսակցություն են անում, ինչ չեք թողնում, ոչ վերջ խոսանք։ Չէ, նայեցեք, շինիչ։ Ներողություն, նայեցեք, ես ցեզի թողեցի որ խոսեք, չէ, թեկուս որ ցեր դրամատությունը աճապ լավ չէ։ Եթե շինիչ խոսակցություն է, խնդրեմ, բայց եթե իզուր բաների մասին միտ խոսեն, չի արժի։ Վստահ եմ, որ դուք չեք ուզում ժամանակ վատնեք իզուր խոսակցություն։ Առասպելական քննադատություններ չէ։ Եթե շինիչ քննադատություն է, գթողնեմ որ խոսեն։ Քեզ հիմա նայ 3 ռոպե դրամատրեցի։ Եվ թեր կդրամատրեմ, չէ՞։ Այո, ես սիրո։ Քանի որ սկացի որ թուն բոլորի խոսակցություններն են, կարծում եմ հետաքրքիր են, քանի որ չէ, սիրո, պետք է նաև քննադատությունները։ Չէ, նայեցի քննադատություն կա քննադատություն։ Ես եւ որ կքննադատեմ, առաջարկ կներկայացնեմ։ Ես եւ որ կքննադատեմ, դեսած եմ իրականությունը, դեսած եմ աչքովս, դրամապանությամբ դեսնում եմ հայ ժողովրդի դկիդությունը։ Ոչ թե առանց ասելու համար գասեմ։ Եղավ։ Կան մեկը, որ կընդունի իր դկիդությունը։ Իհարկե, շատ անգամ կան մեղավորություն։ Իհարկե, երկրակունթի վրա եթե միտ հարաշտիմես, պիտի անդրադառնաս, որ ում որոշ բաներ չես գիտեր։ Եվ եթե գուզես այդ ուղությամբ ավելի զարգանաս, ցանկդ ավելի լավ գլա։ Հիմա օրինակ մարդուն հոգնած ես այսօր, չէ՞։ Պիտի զարգանաս ադրանով, որ կորզդ կդարես առանց հոգնելու։ Նայ, ես հիմա ասեք, ես ասեմ հոգնած եմ, բայց ասի ինչ որ կգդարեմ, ինձի ուժ գուտա։ Եվ շատ ավելի հանկիստ ծևով գնամ քեզ հետ զրուցել։ Եվ վաղը արդյոք ժամը 7-ին նորեն պետք է աշխատանքի ելեմ։ Ահա։
բայց հիմա ժամը 12-ը գրլա հոսեմ, մինչև որ դու նաստի 1 բիդելա, վաղ արդու 6-5 ժամ բիդ բարգեմ, եվ ես պետք է նվազակույնը սիվդի բատճարովս, նվազակույնը օրը 10 ժամ բարգեմ, բայց գամքը ունեմ, որ ուրախ լինեմ, շնորհակալություն, good luck, Փարի Լույս, հետաքրական է, չէ՞ սիրելի ասում եք, ուրեմն մարդիկ ական, որ իրենց այս վիճակի մեջ է հոգնածել, բայց ուզեց զանգարել եւ ասել, որ թողնեմ ուրիշները իրենց քննադատությունները արդահայտվեն։ Եվ իմ պատասխանս այդպեսին էր, քանի որ եթե շնիչ քննադատություն չի, այլ բարձրապես քննադատություն է, ուրեմն չեմ թողնի։ Շնի ժամանակը ամերիկյան դոլար կարժի։ Վստահեմ, որ դուք չեք ուզում իզու ժամանակ անցկացնել։ Ները ուչուն սխալ հուպ տվեցի մակուր հայերը։ Փարի Լույս։ Hello. Փարև։ Hello, I'm going to say this in English and then can you say it later so my grandma can understand? Isn't she sitting next to you right now? Yeah, but then I'm gonna put it on the TV like so she can hear. Okay, how old are you? How old are you? I'm 17. Perfect. Thank you for watching my show. Yeah, don't worry about it. I want to say, I don't want to be disrespectful but nothing, but why do you have so much anger in you, dog? Dog, I don't have anger. I'm enjoying... Come on. Come on, man. I don't have anger against Armenians. If Armenians are stupid, then I have to tell them they're stupid. If they're smart, I'll tell... Did you go buy my books and see, like, I have 800 pages, 800 individuals who are smart Armenians. No other person has published a book like that. So I have nothing against Armenians, but I have something against stupid Armenians. Փարի Լույս. Ուրեմն սիրելի դադիկ, ձեր թոռնիկը զանգարեց, ասում է, որ շուն, քանի անգլերենով կթարգմանեմ, որ վատ իմաստ չունի, անգլերենի մեջ չկա ցավորությունը, մեկ միսին հարգանքի անունով շունով կխոսի. Ասում է, ինչու հայերից չղայն ես հայերի վրա. Ես ասեցի, ես երբեք չղայն չեմ, ես ուրախանում եմ հայերով, ամեն քորձնեությունս հայկական է, բայց խելացի հայերով, բայց եթե աբուշ հայեր կան, որ շատ մեծ ցիվով աբուշ հայեր կան, նրանց դեմ ամեն պետք է արդահայտվի։ Հուսամ ձեր թոռնիկը հայերեն ագսկսի խոսիլ եւ հայերենով ագեւնա արդահայտվի։ Փարի Լույս, ձեր գարձիկը։ Հերադեսիլեն հերուգեցեք։ Փարի Լույս։ Սեներ։ Արևդրական զանուցումների ամիջապես իդ անոնք որ կարող են զանգարել եւ խոսել ուղիղ եթերի վրա, գարդոնվի իրենց, որ իրենք զանգարեն եւ խոսեն մեր հետ։ Իսկ եթե չեն կարող, կան չադվին։ Արևդրական զանուցումներ։ Grand Party ընկերությունը ներկայացնում է ճանաչված երգիչներ Պապին Պողոսյանի եւ Գագիկ Բադալյանի համատեղ համերգը կենթանի նվագակցությամբ։ Վերադարձի երգ ազգային մշակույթի միջոցով վերադարձ ազգային արմատներին նոյեմբերի 8-ին ժամը 7-ին Գլենդելի Ալեքս Ամերկասրահում։ Գլխավոր հովանավորներն են Mr. Martin ընկերությունը, Elvis Madatyan-ը, Arbat հանդիսությունների սրահը եւ US Armenian Life Chapter-ը։ Կոմսերի համար զանգահարեք 818-945-5941։ Beluga, the noble vodka. Դեմք շոյի տղաները Ռաֆալ Քերին, Վահիկն ու Անահիտը ներկայացնում են տարվա լավագույն կոմեդի շոուն՝ Comedy Overdose։ Նոյեմբերի 8-ին ժամը 7:00-ից Pasadena City College Auditorium։ Եկեք ծիծաղից overdose եղած տուն վերադարձեք։
Նորույթ ջրամաքրման սարքավորումների շուկայում Crystal Water ընկերությունը ներկայացնում է իր նախատիպը ունեցող նորագույն տեխնոլոգիաներով պատրաստված ամերիկյան արտադրության արծաթե ջրե ֆիլտրներ, որոնք ջրի մաքրման հետ մեկտեղ ունեն քաղցկեղական խարկիչ եւ ավելի քան 650 վնասակար բակտերիաների ոչնչացման հատկանիշներ։ Բոլոր ջրի մաքրման սարքավորում ունեցողներին Crystal Water ընկերությունը առաջարկում է զանգահարել եւ ավելացնել նորագույն արծաթե ֆիլտրներ։ Մշտապես հրաշք ջուր ձեր տանը։ Ցանկանում եք ձեր նոր տարին դիմավորել գեղեցիկ եւ շքեղ? Այցելեք Evis Design։ Այստեղ 50% զեղչ արժեքով դուք կգտնեք ամանորյա ծառեր, սքանչելի յուրահատուկ զարդեր, լույսեր, ծաղիկներ, խաղալիքներ, ինչպես նաեւ ձմեռ պապիներ, էլֆեր եւ անհամար այլ հեքիաթային ձևավորումներ։ Շտապեք կատարելու ձեր գնումները այսօր եւ օգտվել խանութի անհավանական զեղչերից։ Evis Design։ Այցելեք եւ հայտնվեք հրաշագործի ձեռքերով արարված զարմանահրաշ աշխարհում։ 1950 West Lenox Boulevard, Glendale։ Եվ այսպեսով սերնել այսօրվա ձրակրի ավարդը ասավ, վերջին 4 ռոբեներն են այսօրվա։ Եվ այսօրվա ձրակրի բնույթը այն էր, որ արդյոք մարդիկ բիդի օգտագործեն իրենց ընձայված ուղեղը եւ ոչ թե սկացումներով մոդենան։ Նայեցեք ձրակրին սկիզբ ասեցի, Արամ Խաչատուրյանի երաժշտությունը հայկական չէ, այլ տասական, այսինքն ոչ թե հայկական տասական, այլ կլասիկալ երաժշտություն է։ Եվ մարդիկ դարբեր գավձիկների մեջ էին, եւ հետո անցա ամուսնության հասկացողության, եւ հետո երդասարդ մը զանգարեցավ, ինչու հայերուն գադես։ Նայեցեք, քանի որ այդ երդասարդը միայն թե այս ձրակիրը գնայի, եւ իր արդահայտությունը այն է, որ այս ձրակիրի մեջ ես, որ հայերուն ես կսեմ անուշաթիր ասկեք, անուշաթիր ժողովուրդեք, այսինքն աբուշեք մեծամասնությամբ, զայրացավ։ Բայց ինքը մտիկ չրա, որ ես ասի աշխարհի ամենախելացի մարդը կամ գինը կարող է աբուշ հայ լինի։ Իսկ եթե սկսե բրբդելու, թե ինչու այդպես կարդա այդվիմ, թուն բոլոր գիտություններով, եթե հայության մասին ոչինչ գիտես, ուրեմն աբուշին մեկն ես։ Վերջիվերջո քեզի ընձայված է այդ իրավունքը, որ թուն գոչես թուն քեզի հայ։ Ասենք վերջին զանգին Փարի Լուիս։ Փարի Լուիս, ժամանակ չունենք վատնելու։ Ուրեմն սենյոր, իդ վերաթանամ եւ ես ձեզ հետ խոսեմ։ Լավ կխոսեք, որ ինչու կասի զանգին։ Հասանք ոգևորված։ Եմ մենք հայերս երկրակունքի ամենախելացի ժողովուրդը, որ այսօր ցիրուսան եղած աշխարի 4 կոմը ուղեղ ենք բաժանում աշխարի մարդկանց։ Իսկ եւ որ մենք այսօր ոչինչ ենք անում երկրակունքի համար, մեզի համարում են, թե մենք քոյություն չունենք։ Անհատներ կան, հոյակապ կյանք են ապրում, անհատներ կան, շատ վատ կյանք են ապրում։ Ըստ սովետական միության ամեն մարդ պետք է հավասարել, բայց ըստ տրամադիրական, որ այ հայերու հայերը եւ որ մորը արքանտեն դուրս գել է, արդեն ինքը վաճարական է, տրամադեր է ինքը, մարդ կա, որ այսօր բիդի մերնի, մարդ կա, որ այսօր բիդի ծնի, մարդ կա, որ այսօր բիդի անանգիստ լինի, եւ սա ցանկի քեղեցկությունն է։ Life is beautiful, գիտե՞ք ինչու։ Ոչ թե քանի որ աստված գա, ով աստված ինձի դրամա, ով աստված ինձի դրամատրե, ու մորուկով շատ ասենք անուշիկ կերեմ նամգոր, ես կարելի ասենք ավոր հոգևոր անցմ եմ, չէ՞։ Չէ, քանի որ թուն իբր մարդ արարած, գնդրես, որ ուրախ լինես, հոգնած ես, դժվարությունների մեջ եք, ինձանից ավելի դժվարությունների մեջ մարդ չի գա, ինձանից ավելի հոգնած մարդ չի գա, միայն թե ուղեղս հոգնած չէ։ Իսկ տարբերությունը, ես գնդունիմ իմ վրա, որ ես կարող եմ ասամ մենը գադարել, եւ ոե մեկից օգնությունը պետքություն չունիմ, աստված ինձ իվի չէ, որ Ստեփան այս գիշեր կնա նստիր եւ ժողովրդին խոսիր։ Նրանք դրամ աշխատողներն են։ Հե, յա գա,
Վերջին հատվածը գար, ավելի տրամ գրկեք, ավելի շատ կաղոթեմ ձեզի համար։ Թերևս ես անանք ծրակին ու հետք ես գսիմ։ Ուրեմն սիրեիներ, գրկեցեք ձեր կումանները, որ ձերեր պոլոր դժվարությունները իմ միջոցավ աստուծո հետ խոսիմ և աստված իմ խոսքը սմրիկ կնե։ Ուրեմն ահավասիկ այս վարգանին արդեն կիցակ, որ գադակ կնեմ ձեզի։ Միսնեմ նա նույսը գնեն։ Իսկ եթե հիմա ինձի շատ կարոցածեք, Փարի Լույս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի Լույս։